Ջրի արտահոսքի հետքերով մասնավորտունը երկրորդ հարգում ենք, այսպես ամբողջովին պատը ծաղկել է, այսինքն պատի հետևը հայլային բաղնիք է, այս կողմը նույնպես բաղնիք է, այսինքն համատարած պատը թրջվել է։ Այստեղ մի քանի օր առաջ, 5 օր առաջ վերանորոգումներ են արել, այսինքն սալիկի հերմետիկությունը խնդիր են դիտարկել, սալիկի հերմետիկությունը փակել են զացերկերներով, շպակլովկային քաշ է, հասկացել եմ, որ էլի թրջվում է, ինձ հրավիրել են, որ հասկանամ խնդիրն ինչում է։ Արտաքին դիտարկումներով խոնավաչափով եւ այլն ֆիքսում են, որ ամբողջովին պատերը գերխոնավ են, կասկածում էի կոյուղու վրա կոյուղին ամբողջովին տեսա դիտարկվել է, խնդիր կոյուղագծերի մեջ չեմ դիտարկել, այստեղ արտահոսք ունենք, այսինքն այս տանձիկ կոչեցյալը вообще խորհուրդ չեմ տալի դնեք, որտեղ ժամանակի ընթացքում սա նստում է ու սկսում է թողել է։ Նամանավանդ եթե կոյուղագիծը պրոշով կաֆելից դուրս է։ Երբ որ կոյուղագիծը պրոշով կաֆելից էլի դուրս է, էլի ոչինչ կաշխատի։ Այսինքն ըստեղից է ունեցել մանր արտահոսք, դա ֆիքսած է, խողովակաշարը արդեն ճնշումները տվել եմ, ճնշումները պահում է, հեսա մի հատ նայենք։ Այ խողովակաշարից ճնշումներ չեն գնում, թե սարստ է տակից, այսինքն այստեղ խնդիրը եղել է ըստ երևույթին սալիկի անհերմետիկությունից, որ պատվիրատուն արդեն վերջացրել է, այսինքն ավարտել է, մեկ էլ մի հատ մանր արտահոսք, այս հատվածում եմ գտել, այս էլ պատվիրատուն կվերացնեմ եւ վերջ։